Koç Հայ ժողովրդին, սիրելի հայ ժողովուրդ, մեր երկիրը ժամ առ ժամ հայտնվում է քաղաքական, տնտեսական և սոցիալական քաոսում։ Հայաստանում գործում է մեկ օրակարգ՝ քաոսը, իսկ քաոսի պայմաններում փլուզվում է տնտեսությունը, պարակտվում հասարակությունը։ Քաոսի պայմաններում թուլանում են մեր պետության կենսական հաստատությունները, մեր պետականության հենաշյուները։ Նահանջում կրթությունը, գիտությունն ու մշակույթը, առաջանում է անվստահություն, հիասթափություն, ատելության զգացողություն, արտագաղթ և աղքատություն։ Քաոսում ազատ տիրում են այլասերման օտարամուտ արժեքներ և կոռուպցիոն համակարգը։ Հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը ավելի քան 2 տարի պայքարելով հանուն հայկական արժեքների պաշտպանության կարողացել է ազգաբնակչության մեջ ստեղծել հզոր պատվանդամ ընդդեմ այլասերման և ազգային արժեքների արժեզրկման։ Սակայն մեր գոյությունը անպատժելիորեն սպառնում է արատներից ամենասարսափելին և ամենավտանգավորը, այն է կոռուպցիան։ Կոռուպցիան մեզանում ունի խոր արմատներ, այն սկսվում է ծննդատնից և հասնում մինչև գերեզմանատուն։ Կոռումպացված են մեր խորհրդարանը, նախագահականը, կառավարությունը, լրատվական դաշտը, արտաքին քաղաքականությունը, առողջապահության և իրավապահ համակարգերը։ Սարսափելին այն է, որ կոռումպացված են նաև ուսուցիչներ և հոգևորականներ։ Իսկ ամենասարսափելին, որ թե մայրաքաղաքի կենտրոնում, թե ամենահեռավոր գյուղում գրեթե բոլորին խաբել են, որ կոռուպցիայի անշրջանցելիության մասին առասպելով և այդ սուտը գրեթե գերեվարել է բոլորին։ Մեզ խաբել և խաբում են, թե իբր իշխող ուժը պայքարում է կոռուպցիայի դեմ։ Այն իրականում մեր երկրում հաստատում է կոռուպցիայի մի նոր տեսակ, ավելի խարդախ, այսինքն ավելի համակարգային մի տեսակ։ Իրականում մեր երկակնդում չկա ավելի կոռումպացված ժողովրդավարասպան, վարչակ մեքենա, քան Սորոսի և նրա թիկունքում կանգնած հակաժողովրդավարական ուժերը։ Նրանց միակ նպատակն է մեզ և իրենց գլոբալ ծրագրերին արգելք հանդիսացող այն երկրների աստիճանաբար կործանումը։ Սիրելի հայ ժողովուրդ, պահը առավել քան լուրջ է։ Միայն իշխող իմ քայլը Դաշինքի և նրա ձևավորած կառավարության հրաժարականով Հայաստանում ոչինչ չի փոխվի։ Հայաստանում հարկավոր են ժողովրդավարական համակարգային փոփոխություններ։ Այս ամենի գիտակցությամբ մենք շաբաթները պահանջում ենք քաղաքական կոնսենսուսի կայացում, նախկինների վերադարձի բացառումով։ ՀՀ կառավարության, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լուծարումը և արտահերտ ընտրություններ, հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը եղել է և կմնա վեր քաղաքական կառույց։ Մեր միակ և գերագույն նպատակն է ազգին համախմբող ծրագրի իրականացումը։ Այն է երջանիկ, սկզբունքային, արժանապատիվ հասարակությամբ Հայաստանը դարձնել տարածաշրջանային գերհզոր պետություն։ Ահա թե ինչու այսօր մենք դիմում ենք մեր հերոս զորավարներին, մեր նվիրյալ ուժայիններին և բոլոր ուժային վետերաններին, ովքեր շատ բան են ներդրել մեր երկրի կառավարման և կայունացման համար։ Տեր կանգնել հազարավորների արյան գնով փրկված մեր հայրենի եզերքի պահպանությանը, ուխտին և դառնալով կայունության և հզորացման երաշխավոր, դիմում ենք մեր կաթողիկոսներին և հավատի պահապաններին, վերադառնալ հավատքի խիզախ, անսակարկելի ճանապարհ, դիմում ենք մեր մտավորականներին, վախի և ընչակակցության պատճառով չշեղվել արդարության, ազատության առաքինությունից և պահպանել մեզանում սերունդների բաժին հույսի իրավունքը, մեր քաղաքական կուսակցություններին, իրենց միջից հեռացնել կոռումպացվածներին և լծվել ազգային հաշտության և հայրենակերպման կոնսենսուսային ծրագրի իրականացմանը։ Մեր սփյուռքի հայրենասեր հատվածին չմոլորվել արտաշխարհի կեղծ հայրենասիրության առասպելներով և վերականգնել Աղբալյանի, Պողոս Նուբարի և Հայաստանակենտրոն մեր ռահվիրանների առաքելությունը, մեր երիտասարդությանը, նվիրվել հայկական նոր կյանքի հիմնադրմանը, սակայն միաժամանակ դեմ կանգնել անիքնասիրության և օտարամոլությանը, մեր ուսուցիչներին, գիտնականներին, տնտեսագետներին, բժիշկներին, արմատախիլ անել կոռուպցիոն ավանդույթները և մեր հասարակությունը հասցնել քաղաքական նոր զարթոնքի։ Դիմում ենք մեր ողջ ժողովրդին, քաղաքներում, նամանավանդ մարզերում և գյուղերում մեկուսացված ապրող մեր հայրենակիցներին, մեր քույրերին և եղբայրներին, վերականգնել հայ քաղաքացու իրենց իրավունքը։ Այս պահից սկսած չվախենալ ոչ օլիգարխից, ոչ կոռումպացված պաշտոնյայից, ոչ իրավախախտ ուժայինից, ոչ դարանակալ թշնամուց և ոչ էլ ուխտադրույժ դավաճանից։
Մենք միասին բոլորով այսօր 2020 թվականի հունիսի 11-ին որպես մեկ ժողովուրդ այս պայից երթվում ենք մեր ժողովրդավարական եւ արդար պայքարը չդադարեցնել մինչեւ Հայաստանից արմատախիլ չանել կոռուպցիան եւ այլասերվածությունը հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնություն